Շարունակելով ավանդույթները, Քամանչա ռեստորանում ենք, փորձարկում ենք հանրահայտ ու սիրված խորովածի սեթը։ Ինչ լավ բդիկ է։ Սեթը նախատեսած է, կարծում եմ, մինչև 8 անձի համար։ Նայած ինչ բոյ ունեն մարդիկ, ինչքան են սոված, կարտոֆիլ պլեջ կրակի հոտով։ Ավիկի էլ ինչ որ տարբեր կտորներ, հյութալի սունկիկները, կրակի հոտը ինձ սպանում է։ Սա ջրեր, գառնուկներ, շատ փափուկ միս է։ Ապրի թե մեր գառան մատակարարը, թե գառնուկին ճիշտ պատրաստողը։ Ընտիր է։ Տավարի միս, այսպես կտորներ։ Ամեն խորովածից երևի մի 8 կտոր կա, եթե չեմ սխալվում։ Ինչ հայկական խորոված առանց խոզուկների, չալաղաջների։ Նուրբ միս, ճիշտ խորոված ու կրակի հոտով։ Խոզուկների ամենահամով կտորները իմ համար, համաձայն եք, որ մատերը ամենահամովն են։ Յուղոտ, մսոտ, հյութալի։ Սոխեր, որ դրածը անպայման կերեք։ Քաբաբիկները, հավի, տավարի, իմ ամենասիրելի գառան քաբաբը։ Են ժողովուրդ ջան, եկեք, հավաքվեք ընտանիքներով, ընկերներով, վայելեք մեր հայկական սեղանները, իհարկե Քամանչայում։